Ադրբեջանում կամ Ղարաբաղում միջազգային ռազմական միջամտություն հնարավոր է Ադրբեջանի համաձայնությամբ 1 եւ կա երկրորդ տարբերակը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշմամբ առաջին դեպքը Ադրբեջանը թույլ չի տա որևէ ռազմական միջազգային միջամտություն որոշման համար ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մեզ հարկավոր է Ամերիկայի միացյալ նահանգների եւ Ռուսաստանի կոնսենսուսը համաձայնությունը սա միանշանակ է կոնսենսուսը կարող է հետեւյալը լինել Ռուսաստանը ուզում խաղաղության իր պլանը, որը ապահովում է իր ազդեցությունը, միացյալ նահանգները փորձում են դա խափանել։ Ադրբեջանն էլ Թուրքիանն էլ հանգիստ մտնում են այդ խաղի մեջ, այսինքն նրանք երբեք այդ միակողմանի խաղ չեն խաղալ։ Ի տարբերություն իդեպ Հայաստանի իշխանությունների, այստեղ շատ նուրբ դիվանագիտություն կա, հայկական դիվանագիտություն, շատ բարդ, բայց շատ նուրբ։ Գլխավոր նպատակը մեր դիվանագիտության պիտի դառնա Լաչինի-Միջանսկի անխափան գործունեության մասին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը։ Սա հնարավոր